Миша, Максимус, Артём. Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ. Այսօր շատ լավ օր է. Հավաքվել եմ այսօր տղերքով, իմ տղաներով. Գրիշասա Մաքսիմուսնա, Արտյոմնա. Մեր երկու տղաները գործով բացակայում են. Հեսա շուտով կմիանամ մեզ. Այսօր շատ լավ օր է. Ես հպարտ եմ, որ ունեմ Մաքսիմուսի պես լավ որդի, որ արդեն պատրաստ է երեքօրից գնա իրեն հայրենիքի պարտքը կատարի, հայկական բանակ. Մենք բոլորով հպարտանալու ենք, որ մենք ունենք լավ ուժեղ տղաներ, որ կարող ենք մեր խաղաղ կյանքը շարունակենք իրանց հույս հավատը. Միշտ պետք է պահենք իրանց հույս հավատով, պետք է մենք ապրենք, որտև այսօր պետք է մենք ունենանք հարուստ սերունդ ու մեր սերունդով հպարտանանք։ Հարգելի հայրենակիցներ, մենք պետք է իսկապես մեր երիտասարդներով լավ երգիր կառուցենք, որովհետև մեր ազգի են իսկական կյանքի շարունակողները իրանք են, մեր տղիքն են, մեր տղաներով մենք շատ հարուստ ենք։ Այսօր բնության գրկում հավաքվել ենք, որ մենք իրար հետ միասին նշենք այսօրվա իրար հետ բանակ գնալու օրը, թող գնան, պաշտպանեն մեր երկիրը, մենք էլ իրանց հետ միասին, ինչքան կարանք, իրանց կողքին ենք, մեր բանակը պետք է ուժեղ լինի մեր հերոս տղաներով, հայրենասեր տղաներով, իսկապես ես սովետական բանակում եմ ծառայել, շատ լավ անց է, դժվարություններ էլ եմ տեսել, ամեն ինչին հաղթահարել ենք ու վերադարձել ենք Հայաստան։ Հիմա ես ուզում եմ ասեմ, բոլոր ծնողներն էլ շատ են մտածում իրենց երեխաների մասին, որ իրենք գնում են բանակ, բայց պետք է մենք հպարտ լինենք, որ ունենք լավ տղաներ, կարող ենք իրենց հույսին մեր երկիրը թողնենք, մեր սամանները, որ իրենք կարան պահպանեն ու պիտանի մարդ լինեն մեր երկրի համար։ Մաքսիմուս, պատրաստ ես տղես։ Միշտ։ Միշտ։ Գրիշա, սիրած հավատանեմ, ինքն էլ իր արած ընար է, արդեն իր ընտանիքով հետևողական է, իր գործերի մեջ էլի ծառայում է մեր հայրենիքին ամեն ձևի։ Արտյոմս, ժողովուրդ ջան, ամենամեծ հարստությունն է մեր ընտանիքը, մեր երեխաները, որով մենք պարտանում ենք ու պարծենում ենք։ Ամենակարևորը, որ մենք ճիշտ երեխաներ դաստիարակենք, կրթություն նվիրենք իրենցը, ինչքան կարանք լավ կրթություն տանք, դաստիարակություն տանք, իրանք սպորտի մեջ հաջողակ լինեն, ուժեղ լինեն, որտեվ ամեն ինչ գալիս է ծնողներից, ինչ ուզում եք ասեք, վատ երեխա չկա, կա սխալ դաստիարակություն, դրա համար ես իմ կյանքում ինչքան կարողացել եմ իմ երեխեքին լավ կրթություն եմ տվել, լավ ուսումնական հաստատություններում իրանք ստացել են լավ կրթություն, ունեն ամեն մեկը ամենաքիչ է 5-6 լեզու օտար երկրական ու կարում են լավ խոսեն ու այսօր կարող են պիտանի մարդ դառնալ մեր երկրի համար ամենակարևորը։ Դրա համար էլ մենք այսօր ուրախ ենք մեր երեխաներով ու այսօր մեր ընտանիքով հավաքվել ենք բնության գրկում, որ գնանք այսօր լավ օր անցկացնենք իրար հետ, որ մի երեքօրից արդեն տղայիս մենք ճանապարհ դնենք բանակ։ Ես շուն ինչ ա ուզում ինձանից, դոն ինչ ես ուզում, դոն, ես Չեչնիայի դոնը չէ, մեր դոնն ա։ Ժողովուրդ ջան, ինչ ասեմ, բոլորով բարի մաղթանքներ ցանկանանք մեր բոլոր ազատամարտիկներին, նոր բանակ գնացողներին, թող իրանք գնան ծառայեն և առողջ վերադառնան բոլոր իրանց ընտանիք։ Ցանկանանք
մեր երկրին ամենակարևորը խաղաղություն, հզորություն, ինչքան կարանք մեր երկիրը բոլորով իրար հետ պաշտպանենք։ Ես ասել եմ, տղա ջան, ինչ լինի, չլինի այս իրավիճակում, հանկարծ պատերազմը սկսվի, ես էլ կգամ քո հետ միասին կգնանք, մեր երկիրը պաշտպանենք։ Ամենակարևորը, մենք բոլորով պետք է նվիրված լինենք մեր հայրենիքին, որտեղ էլ լինենք, կապ չունի, մենք պետք է ծանր վիճակին կանգնենք մեր երկրի կողքը, պաշտպան լինենք մեր հայրենիքին, մեր Սևանալիճը, մեր հարստությունն է, մեր հարստությունն է, մենք պետք է պաշտպանենք ամեն մետրը, ամեն դեցիմետրը մեր երկրի, մենք թշնամիներին տալու բան չունենք, մենք ուզելու բան ունենք, շատ ուզելու բան ունենք, շատ պահանջներ ունենք, որտև հիմա մեր հողերին ժամանակավոր թուրքը տերա կանգնե, ամենակարևորը պետականորեն կարգավիճակ չունի, մենք վերադառնալու ենք այդ հարցերին շուրջ, մեր սփյուռքի հայերի հետ միասին կազմակերպած պետք է վերադառնանք այդ խնդիրները լուծելու համար այդ հարցերին, որ իսկական իրավիճակ տանք, թե չէ, որ մենք չենք ուզում մեր հողերը, իրանք են գալիս առանց պատերազմ գրավում մեր հողերը, այսօր տեր են դառնում այդ ձևի, ամենասխալն է, մենք պետք է պաշտպանենք մեր ամեկ մի մետրը, ժողովուրդ ջան, էսի սրտանց ասում եմ, որտեվ տանջում է այսօր բոլորիս այդ հարցը, բոլորիս, դրա համար մեր սերունդը այսօր դուրս է գալիս հողոց ու պահանջում է, մտածում է, որ թուրքերը մեր երկրի տեր չեն կարա դառնա, մեր երկրի տերը մենք ենք, ժողովուրդ ջան, հիմա դրա համար էլ մենք ինչ ծանր խնդիրներ կա պետք է լուծենք ներսում, թե քաղաքական ուժերի հետ, թե մեր հայրենասեր ժողովրդի հետ, որ կարողանանք հաղթենք բոլոր ծանր հարցերի մեջ, շատ կարևոր է, ես էլ մեր ժողովրդին, մեր հայրենասեր հայրին կրկին անգամ ասում եմ, ուժ հայրենյանց կուսակցության դռները բացավ բոլոր հայրենասեր հայերի համար, մենք պատրաստ ենք իրար հետ համագործակցենք, հզոր կուսակցություն կառուցենք, կուսակցությունը քաղաքական ուժը, որի մեջ մտնում են տարբեր կառույցներ, ասեմ ձեզ, որ այդ կառույցները պետք է մեզ դեր խաղան մեր երկրի համար, բոլորի ցանկանում եմ լավոր, լավ լինեք, լավ ժամանց հասկացնեք այսօրվա կիրակի օրվա օրով ձեր ընտանիքների հետ միասին, ամենայն բարիք, ժողովուրդ ջան, ողջունեք, ստեսություն։